Արգելի նախագահություն, արգելի գործընկերներ, ես անկեղծ ասած խոսելու ցանկություն վերջին շրջանում շատ ավելի քիչ ունեի, բայց որոշ իրողություններ հաշվի առնելով, մասնավորապես նաև վերջին զարգացումները, ստիպված եմ որոշ մտորումներ փոխանցել նաև ձեզ, և նախապես ներողություն եմ խնդրելու, որ ձեր կողմից բարձրաձայնված հույժ կարևոր թեմայից պետք է այսօր նաև շեղվեմ։ Մեր պետականությունը հայտնվել է ծանրագույն պարտության սալի և ներքաղաքական խորը ճգնաժամի մուրճի միջև։ Վիճակը իրապես օրհասական է, իսկ պետականությանը սպառնացող վտանգը ահագնացող։ Անչափ ցավալի է, որ սույն թվականի նոյեմբերի 9-ին պատերազմը դադարեցնելու մասին արված հայտարարությամբ ստեղծված իրավիճակի վերաբերյալ լսել որոշ գործիչների բովանդակապես բավականին պարզունակ և իրողությունները մակերեսային գնահատող, այս պատերազմում մենք պարտվել ենք ձևակերպումը։ Պարոնայք, սա լուք պարտություն չէ, սա ազգային աղետ է և ողբերգություն իր բոլոր հետևանքներով, որը չունի և չի ունենալու անգամ պատմության ժամկետի վաղեմություն, իսկ գալիք սերունդների կողմից չի արժանանալու որևէ ներողամտության։ Ներկաների կողմից նախկինների առած չարասների հրետորաբանության ներքո մսխվեց առնվազն անցած երկու սերունդների, իդեպ նրանցից շատերը նաև մեր գործընկերներն են։ Եթե ոչ վերջին 100 տարիների առավել փառայեղ հաղթանակ Արցախյան հերոսամարտը զոհասեղանի դնելով հազարավոր նահատակների և հայրենիքի մասը, և սա չհասկանալը կամ չարամտորեն չարձանագրելը մեղմ ասած դժբախտություն է։ Այսպիսով հարկ եմ համարում առանձնացնել մի քանի դիտարկումներ։ Առաջին, ցավում եմ, որ նրանց համար, ովքեր համառորեն չեն ընդունում իրողությունները համաշխարհային պատմությամբ, այլ ոչ որևէ ուժի ցանկությամբ, գրեթե միշտ ամրագրվել է, որ նման պարտություն ամրագրած պետության ղեկավարը, իշխանությունները հեռանում են իր կամ իրենց հետ տանելով պարտավածի կարգավիճակից բխող բոլոր բարդույթները, միևնույն ժամանակ բացառելով երկրում անիշխանության և մասնավորապես բռնության որևէ դրսևորում։ Երկրորդ, տվյալ պարագայում ըստ էության խորհրդարանական պետությունում իր դերակատարումը կարող է և պետք է ունենա խորհրդարանը, որի տեղն ու դերը ամրագրված է ՀՀ սահմանադրությամբ։ Երրորդ, հարկավոր է հնարավորություն տալ վիրավորված արժանապատվությամբ և հայրենազրկված հանրությանը վերարժևորել իրողությունները համազգային համախմբան ներքո, վերագտնել սեփական գոյի վերածննդի նոր բանաձևը և վստահությունը պետության ապագայի նկատմամբ։ Չորրորդ, իշխանությունները պետք է քաջ գիտակցեն նմանատիպ ներքաղաքական ճգնաժամերի հանգուցալուծման գործի մեծ մասի պատասխանատվությունը կրում են հենց իրենք, և հետևաբար հարկավոր է կառուցողական երկխոսությունը շարունակել, տեղ թողնել, հնարավոր է փոխզիջումներ փնտրել, սա մեկ ժողովուրդ է, լինի փողոցում թե տանը, անթույլատրելի է սեփական ժողովրդի ցավի ու վշտի վրա միմյանց դեմ ռևանշիստական քարոզով մաշեցնել արդեն իսկ ծվեն-ծվեն եղած մեր երկիրը։ Վեցերորդ, ակնհայտ է, որ ստեղծված ներքաղաքական ծայրաստիճան լարված իրավիճակից միակ ելքը ինստիտուցիոնալ առումով ՀՀ սահմանադրությանը հավատարի մնալն է, և հետևաբար, եթե անգամ այս պարագայում խոսում ենք արտահերթ ընտրությունների մասին, ինչու եթե անգամ, քանի որ երեկվա տեղի ունեցած դեպքերը զարհուրելի էին, ապա հարկավոր է հաշվի առնել ոչ միայն առաջարկվող հարցի լուծման բովանդակությունը, այլև պահը։ Ընդ որում, պահը ճիշտ գնահատելը և սեփական կարողությունների գերագնահատումը և նաև թերագնահատումը կարող է բերել մեկ այլ ծանր աղետալի իրողության։ Յոթերորդ, այս առումով պետք է հստակ երաշխավորված լինեն մեր ժողովրդի, մեր հանրության, թափանցիկ և ամտանգ կամ արտահայտման հնարավորությունը, սակայն նայելով այսօրվա իրողություններին, ինչպես նաև պետական կառավարման համակարգի ընդհանուր կարգավիճակին, միամտություն կլինի ասել, թե
իշխանությունները պատրաստեն այդ իրողությունները, այսինքն արտերտ ընտրությունները կյանքի կոչել։ Ութերորդ, հնտածս հարկավոր է արագ ապահովել ՀՀ պետական սահմանների անվտանգությունը, ձևավորել մեր պետության վաղվա օրակարգը, միջազգային հանրությանը ներկայացնել մեր նոր հարցադրումները և խոսույթը, պետական կառավարման համակարգում ներգրավել բացառապես արեստավարժ մասնագետների, անկախ իրենց քաղաքական և այլ հայացքների։ Իններորդ, անել հնարավորը մեր ժողովրդի միասնությունը, համախմբումը դեպի վաղվա օրը հավատը վերականգնելու համար։ Համազգային համախմբման գործում պետք է կարևորել նաև հայ առաքելական եկեղեցու դերակատարումը և առհասարակ հայության մտավոր ներուժի օգտագործումը ազգային պետական արժեքների ներքո և մեր գերակա շահով առաջնորդվելու մեծ առաքելությունը։